Ժամկետ ԱՄ-ը գրում է. Հայտնի է պոտաժայն Ասիա Խաչատրյանը վերջին օրերին ճանապարհորդում է եվրոպական քաղաքներով՝ Ուտրեխտ, Բրյուսել, Ամստերդամ, որտեղից էլ պարբերաբար լուսանկարներ է հրապարակում։ Իթիվս Այլի Խաչատրյանը Ամստերդամից լուսանկար է հրապարակել, որտեղ ներկայացնում է, թե ինչպես է նա օգտագործում մարիխուանա։ Լուսանկարներից մեկում պատկերված է, թե ինչպես է խունգի տարայի մեջ, որի վրա գրված է Սուրբ Էջմիածնի օրնված խունգ, կանաչավուն զանգված լցված։ Այս օրնված խնգի ամանն իսկապես օրնված է։ Ամեն, գրել է նա։ Ներկայացնում ենք լուսանկարները։